կամ բանակ, կամ 5 տարվա ազատազրկում։ 10 ջավախցի երիտասարդի այս պայմանով ձերբակալել են հայ-վրացական սահմանին եւ Զվարթնոց օդանավակայանում։ Բանից պարզվել է, որ իրենք դեռ հունիս ամսից գտնվում են հետախուզության մեջ անձնագրերի հետ կապված խնդիրով։ Ավելի քան 5000 ջավախցի երիտասարդ հայկական անձնագիր ունի, երբ քաղաքացի դարձան, որպեսզի կարողանան Ռուսաստանում աշխատել։ Իրանց հանապազորյա հացը վաստակում են Ռուսաստանի Դաշնությունում, այդ պատճառով են երևի թե նրանք ձեռք բերել անձնագրեր, իսկ տվյալ պարագայում ինձ զանգարում են տարբեր քաղաքներից Ռուսաստանի Դաշնությունից, որ նրանք մտահոգ են, նրանք չեն կարող վերադառնալ։ Արտագնա աշխատանքով հացը վաստակել են ու վերադարձել ամանորը ընտանիքի հետ նշելու համար, բայց տուն չեն հասել։ Նրանց միջից կան մարդիկ, երիտասարդ ընտանիքի հայր են, առաջնեկ է ծնվել, նորացին երեխաներ ունեն, որոնք զրկվել են անգամ նորացին երեխուն տեսնելու հնարավորությունից։ Կալանավայրում չեն, բայց անձնագրերը վերցրել են, որ չկարողանան հեռանալ Հայաստանից։ Նրանց ասել էին, երկու շաբթի պետք է տան նրանց տեղեկանք, որ ստորագրեն և գնան բանակ։ Տվյալ պահին այդ հարցը արդեն հասել է վերին այցաներին, պարոն վարչապետին։ 3 ձերբակալվածներին աջակցելու համար ջավախցիկ Նինոց Մինդա Բավրա անցակետն էին փակել։ Ոստիկանությունից կանչել էին խնդրի մասին խոսելու։ Մենք այսօր 5 հոգանոց խմբով որոշեցինք մասնակցել և եկանք, տեսանք պարոն նախարարին, ինչի համար շատ-շատ շնորհակալություն եմ ընդհատում և կառավարությանը և պարոն նախարարից, որ մեզ ընդունեց, մեր ձայնը լսեց։ Ոստիկանապետը խոստացել է լուծում գտնել։ Վրաստանում էլ Նինոց Մինդայի և Ախալքալաքի մեծամասնական պատգամավոր Հենզել Մկոյանը հանդիպել է այդ երկրի վարչապետի հետ։ Պետք է մեր վարչապետի հետ հանդիպեմ, խոսեմ այդ թեման, որովհետև այս վերջին մի ամիսը 100-ից ավելի մարդիկ են դիմել մի ամսվա մեջ, որ իրանք վախեցած են, չեն կարողանում Ռուսաստանից հետ գան։ Երկու շաբթի պարզ կլինի, երիտասարդները կվերադառնան ջավախ, թե ստիպված կլինեն ընտրություն կատարել բանակի ու բանտի միջև։ Թերեզա Կադայևչյան, Արման Թովմասյան, Հայլուր։